ՆԱՏՕ-ի արտգործնախարարների հանդիպման ժամանակ մասնակիցները ակտիվ քննարկում էին այն միջոցառումները, որոնք հնարավորություն կտան ավելի հզորացնել Թուրքիայի սահմանների պաշտպանունակությունը։ Այդ քայլերի շարքում նախատեսվում է նաև Դաշինքի ավելի մեծ թվով նավեր կենտրոնացնել միջերկրական ծովում, ավելի շատ մարտական ինքնաթիռներ Ինջիրլիքի օդանավակայանում և հզորացնել հրթիռային պաշտպանության համակարգը Թուրքիայում։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը երեքշաբթի օրը նշել է, որ ՆԱՏՕ-ի անդամ պետությունները հաջորդ մի քանի շաբաթվա ընթացքում պետք է որոշեն Թուրքիայի համար նախատեսվող հատուկ միջոցառումները։ Սա մի ծրագիր է, որի վրա սկսել ենք աշխատել դեռևս մինչև ռուսական ինքնաթիռի միջադեպը։ Սա մեր անցյալ շաբաթվա նիստի հետ կապ չունի։ Մենք Թուրքիայի պաշտպանությունը բարձրացնելու խնդրի վրա արդեն մի քանի տարի է, ինչ աշխատում ենք և շարունակելու ենք այդ աշխատանքները։ ՆԱՏՕ-ի անդամ պետությունները ձգտում են խուսափել Սիրիայում Ռուսաստանի հետ հակամարտության մեջ ներգրավելուց։ ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբաման երեքշաբթի օրը նշել է, որ թեև Թուրքիան ունի ինքնապաշտպանության իրավունք, Թուրքիան ու Ռուսաստանը պետք է թույլատրեն լարվածությունը և հիշեն, որ ընդհանուր թշնամի ունեն, այն է իսլամական պետությունը, և պայքարեն նրա դեմ։ Տիգրան Մարտիրոսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։